Հայաստանի համար կարգավիճակի հարցը եղել եւ մնում է կարևորման կարևորագույն տար։ Հայաստանի արտգործնախարարն արձագանքում է ռուսաստանցի համանախագահ Իգոր Պոպովի մեկնաբանությանը, թե Ռուսաստանը երբեք չի առաջարկել հենց այնպես Ադրբեջանին վերադարձնել 7 շրջաններն ու մոռանալ կարգավիճակի մասին։ Հայաստանը 2020 թվականը փակել է 8.5% տնտեսական անկմամբ, պակասել են հատկապես ներմուծումը, արտահանումն ու սպառումը, գործադիրի նիստին ներկայացրել է էկոնոմիկայի նախարարը։ Մինչ օրս Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջև ստորագրված հայտարարություններում ոչ մի հստակություն չկա հրատապ համարվող գերիների խնդրի վերաբերյալ։ Ռուսաստանում ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնու նկատմամբ հետախուզում է հայտարարվել այն բանից հետո, երբ նա հայտարարել է Գերմանիայում թունավորումից բուժվելուց հետո Մոսկվա վերադառնալու մասին։